վաճառող պարոն Իզոյանը չի եկել մասնավորապես։ Ասացիք տեխնիկական չմանրամասնեցիք։ Տեխնիկականը մանրամասնական կարիք չունի։ Հաջորդ հարցը։ Եվ ընդհանրապես պարոն Գևորգյան, կարող եք ներկայացնել ինչ տրամաբանությամբ է առաջիկայում լուծվելու դելիմիտացիայի խնդրի մասին է վարչապետ Փաշինյանը անընդհատ խոսում։ Հիմա դա է առաջիկայում այսպես փաստաթղթային ձևով լինելու սեղանին բանակցային, թե նաև Արցախի կարգավիճակի հարց է լինելու։ Պարոն Գևորգյան, ինչ կարող եք ասել։ Եկեք խնդիրներն իրարից տարանջատենք։ Խնդիրներ եկեք տարանջատենք։ Գոյություն ունի Արցախի արցախյան հակամարտության խաղաղ գործընթացի վերսկսման անհրաժեշտություն։ Եվ մեր ջանքերը նախ եւ առաջ ուղղված են այդ նպատակին հասնելու համար։ Մնացած բոլոր խնդիրները, այդ թվում կարգավիճակի խնդիրը, քննարկվում են եւ քննարկվելու են խաղ գործընթացի շրջանակներում։ Դրա համար այս հանգրվանում մեզ համար անհրաժեշտ է խաղ գործընթացի վերսկսումը ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահության շրջանակներ։ Նոյեմբերի 9-ին կարող է լինել հանդիպումներ, այսինքն դերերով եք առաջնորդվում, տեսեք, անընդհատ նշվում է, որ դեռ չի որոշվել, քննարկվում է, բայց Հայաստանը կարծում եմ պետք է հստակ որոշում ունենա, թե իր համար որն է շահեկան, որովհետև խորհրդային միության ժամանակաշրջանի քարտեզները տարբեր են եւ մեզ համար տարբեր շահավետություն ունեն։ Ի վերջո Հայաստանը ունի այդ որոշումը բանակցելուց, որ քարտեզներով է առաջնորդվել։ Սա երրորդ հարցն է։ Սա երրորդ հարցն է, հա։ Որ խնդրեմ ձեր հարցը կվերաձևակերպեք, այսինքն դուք ձեր կարծիքը ասացիք, բայց ինձ ես ձեր հարցին եմ ուզում։ Հայաստանը ունի հստակ որոշում, որ քարտեզներն են իր համար շահեկան, որ բանակցությունների ժամանակ, դելիմիտացիայի դեմարկացիայի բանակցությունների ժամանակ պնդի, որ մենք առաջնորդվում ենք այդ քարտեզներով։ Շնորհակալություն ձեր հարցի համար։ Գիտեք, ձեր հարցը մի փոքր վաղաժամ է, որպեսզի մենք խոսենք դելիմիտացիայի բանակցությունների մասին, պետք է լինեն դելիմիտացիայի բանակցություն։ Քանի չկան դելիմիտացիայի բանակցություններ, խոսել ինչ քարտեզներով, ինչ փաստաթղթերով ենք առաջնորդում, խիստ վաղաժամ է։ Երբ որ լինեն բանակցություններ, նոր մենք ենք հասնելու։ Բայց ասում են, որ քննա անփոփոխ դելիմիտացիայի ժամանակ մենք պատրաստ ենք։ Չէ, դուք կոնկրետ հարց եք տալիս, որ ցիկա կստակեցրել։ Դեռ չի հստակեցրել, այսինքն երբ բանակցությունը սկսվի, նորենք մենք մեզ համար հստակեցնելու, որ քարտեզն է մեզ համար շահեկան։ Ուսումնասիրություններ եղել են։ Հրապարակային դաշտում քարտեզներ եւ դեմարկացիայի այլ գործիքակազմի մասին խոսելու ժամանակը կգա, երբ որ լինեն արդեն 5-րդ, 6-րդ հարցն է։ Այսինքն պարոն փոխարեն հստակեցված է, բայց չենք բարձրացնում, ճիշտ եմ հասկանում ձեր։ Մենք ընդհանուր մոտեցումներ ձևավորում ենք մեր ներքին քննարկումների ընթացքում, բայց այս պարագայում հանդես գալ գործիքակազմի, մեր գործիքակազմի վերաբերյալ երբ որ չկան բանակցություններ, կարծում եմ բավարար է։ Երեք Էրդողանը հայտարել է, որ Ալիևը եւ Փաշինյանը 3+3